Նիկոլ Փաշինյանը կրկին խոսել է բաների մասին, որոնցից քիչ է հասկանում։ Արթուր Վանեցյանը բաց տեքստով պատասխանել է իր հասցեին Փաշինյանի հայտարարություններին։ Լոս Անջելեսում հայ լրագրողների հետ հանդիպման ժամանակ վարչապետը ԱԱՑ նախկին տնօրենի հրաժարականի մասին ասել էր հետևյալը. Պարոն Վանեցյանը խոսել էր իր հայտարարության մեջ սպայի պատվի մասին եւ այն, որ ինքը, դուք շատ ճիշտ նշեցիք, դե յուրը լինելով ազգային անվտանգության ծառայության տնօրեն, դե յուրը ծառայության տնօրեն հայտարարություն է անում ըստ էության իր գերագույն հրամանատարի դեմ եւ լինելով վարչապետին ենթակա մարմնի ղեկավար, հայտարարություն անում իր ղեկավարի, իր գերագույն հրամանատարի դեմ, դրանից ավելի մեծ անաղրգանք սպայի պատվի չկա։ Սպա այդպիսի բան անի, դա գիտեք ինչ ա։ Դա նշանակում է ուսադիրները գցել աղբամանը։ Որտեղ այդպես բան արել են վերջին անգամ բանի 91 թվականի պուտչիստներն են։ Տրամաբանական է, որ ռազմական գիտելիքներ չունեցող և զինվորականների մտածելակերպի, հայրենիքի հանդեպ նրանց ունեցած սպարտքի մասին մակերեսային պատկերացումներ ունեցողները չեն կարող իմանալ սպայի պատվի և ուսադիրների նշանակության մասին։ Իդեպ հիշեցնեմ, համաձայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության, Հայաստանի Հանրապետության վարչապետը ոչ պատերազմական դրության ժամանակ գերագույն հրամանատար չէ։ Ցավում եմ, որ այդքան հեռուն է գնացել։ Հրաժարականի մասին իմ հայտարարությունն ուշադիր ընթերցողը, համոզված եմ, հասկացել է, ինչ նկատի ունեի ես։ Ուստի վստահ պնդում եմ, ժամանակը ցույց կտա, թե ով կամ ինչ է կհայտնվի աղբանոցում։ Արթուր Վանեցյանը բացահայտել է, որ հրաժարականից հետո Նիկոլ Փաշինյանը իր մոտ մարդիկ է ուղարկում խնդրանքով որոշ ժամանակ լռել, բայց ինչպես Վանեցյանն է նկատել, Փաշինյանը հերթական անգամ խախտել է պայմանավորվածությունները։ Չնայած իմ հրաժարականից հետո նա դեռ շարունակում է մարդիկ ուղարկել ինձ մոտ խնդրանքով, որ որոշ ժամանակ լռեմ, որպեսզի իրավիճակը հանդարտվի, բայց հիմա տեսնում եմ, որ հերթական անգամ խախտում է պայմանավորվածությունները և հանդես գալիս անհասկանալի, ըստ էության, ոչ մի բանի մասին պոպուլիստական հայտարարություններով։ Ակնհայտ է, որ հանրության տրամադրությունների վրա կարճատև ազդեցություն թողնելու ցանկությամբ տարված Նիկոլ Փաշինյանը կրկին չի մտածում իր խոսքերի հետևանքների մասին։ Պատկերացնում եք, եթե հանկարծ ես սկսեմ խոսել առանց հետևանքների մասին մտածելու։ ԱԱՑ նախկին տնօրենը զարմանքով նկատել է, թե լավ որքան կարելի է մոլորեցնել հանրությանը, առաջ տանելով այն թեզը, թե ով մեզ հետ չի, ազգի դավաճան է։ Իսկ եթե որևէ մեկը համաձայն չէ այդ պնդման հետ, ըստ վարչապետի, ուրեմն նախկինների պատվերով է գործում։ Ասել եմ և նորից եմ կրկնում, չփորձեք ինձ կապել նախկինների հետ։ Արթուր Վանեցյանի հրաժարականի տեքստը, որ հրապարակվել էր ԱԱՑ-ի պաշտոնական կայքում Facebook-յան էջում, օրեր անց հեռացվեց։ Վելուցաբանները տեղի ունեցածն անգամ համարեցին առհամարանք պետականության հանդեպ։ Նիկոլ Փաշինյանն այդ կարծիքին չէ, դա տրամաբանական է համարում, խոստովանելով, որ հայտարարությունը հեռացվել է իր գիտությամբ։ Ես միջալոց ասեմ, չեմ իմացել, որ այդ հայտարարությունը, ես մի քիչ այդ նրբությունները չեմ իմացել, որ ազգային անվտանգության հետո եմ իմացել, որ ծառայության կայքում է տեղադրվել այդ նյութը, որ այդ պահին հանել են, որովհետև բա ինչ պետք է անեին, բա այսինքն պետք է շարունակեր մնալ, ասում են հանել են։ Հրաժեշտի տեքստում Վանեցյանը նուրբ ակնարկել էր իշխանության ներսում եղած խնդիրների մասին, որոնք հանգեցրել են իր հրաժարականին։ Հրաժարականի իմ տեքստում ես ասել էի, թող այն լինի կանգարի սթափեցնող կոչ, մնացած բոլոր տարբերակներում կհաղթանակի հայրենիքի հանդեպ պարտքը։ Վանեցյանը հավատում է, որ ժողովուրդը երբեք չի ընկճվի ու այլևս չի տրվի մանիպուլյատիվ հայտարարություններին։ Հրապարակեմ զրույցի վերջում հետաքրքրվել է, թե ինչով է զբաղվելու ԱԱՑ նախկին տնօրենը։ Արթուր Վանեցյանը պատասխանել է, առաջիկայում կխոսի իր պլանների մասին։ Տարոն Կոխլիկյան, Հայլուր։